Եթե դատավորը շարունակեց աջակցել Քոչարյանին, ինքը կհայտնվի Քոչարյանի տեղը, մեղադրյալի աթոռին։ Եթե դատավոր Աննա Դանիբեկյանն այս անգամ էլ Քոչարյանին ազատեց պատասխանատվությունից, ապա Քոչարյանի տեղում մեղադրյալի աթոռին այս անգամ ինքն է նստելու։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց մարտի 1-ի զոհերից Գոր Քլոյանի հայրը, Սարգիս Քլոյանը, անդրադառնալով արդեն կաշառքի գործով Քոչարյանի անձեռնմխելիության հարցին։ Հիշեցնենք, որ 3 ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանը դատական նիստի ժամանակ հայտարարեց, որ Ռոբերտ Քոչարյանի եւ նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի գործով դատավարությունը շարունակելու համար խոչընդոտ է ի հայտ եկել։ Դատավորը պարզաբանել է, որ Քոչարյանն ու Գևորգյանը падգամավորի կարգավիճակ ստանալու դեպքում խնդիրի առաջացնելու նրանց падգամավորական անձեռնմխելիության հաղթահարման հետ։ Քլոյանի դիտարկմամբ դեռ պարզ չէ, Քոչարյանը падգամավորական մանդատը վերցնելու է թե ոչ, ու շատ անհասկանալի է այդ ֆոնին դատավորի վաղաժամ անհանգստությունը Քոչարյանի անձեռնմխելիության վերաբերյալ։ Դատավորը միտումնավոր թե չհասկանալով փորձում է կարգավիճակ պարզել, բայց ես ուզում եմ թարմեցնել Աննա Դանիբեկյանի հիշողությունը, որ 2008 թվականին մարտի 4-ին դատախազը մտավազգային ժողով եւ падգամավորներ Հակոբ Հակոբյանին, Միասնիկ Մալխասյանին եւ Սասուն Միքայելյանին զրկեցին անձեռնմխելիությունից եւ որպես մեղադրյալ ներգրավեցին, ձերբակալեցին ու կալանավորեցին։ Քոչարյանն այս պահին դեռ մանդատ չունի, ու հետո այդ կաշառքի գործը եղել է շատ վաղուց։ Այդ ժամանակ նա ոչ падգամավոր էր, ոչ մանդատ ուներ։ Դանիբեկյանը ինչ իրավունքով է դատը հետաձգում, մեկ ամսով կամ ինչով էր զբաղված այսքան ժամանակ։ Նա միտումնավոր ձգձգեց դատավարությունը։ Ես հստակ կաշկանդվածություն եմ տեսնում նրա գործողություններում, բայց մի բան հստակ է, որ դատավարությունը խանգարող ոչ մի հանգամանք չկա, ընդգծեց Քլոյանը։ Եթե ապացուցվի, որ այդ կաշառքը եղել է, Քոչարյանը չի կարող պլստալ, իսկ եթե դատավորը փորձի ինչ-որ բան անել, ապա կգնա եւ Քոչարյանի տեղը կնստի մեղադրյալի աթոռին։ Արդեն իսկ պարզ է, որ դատական համակարգը չի գործում, բայց այսքանից հետո, եթե դատավորը գնա այնպիսի քայլերի, որ ակնառու դառնա նրա գործողությունները, ապա վստահաբար բարձրագույն դատական խորհուրդը անելիք կունենա։ Մարտի 1-ի զոհերից Տիգրան Խաչատրյանի մայրը Ալլահովանիսյանի խոսքով դատական համակարգում դեռևս անիշխանությունը բեսպրեդել է, ու դատական համակարգը շարունակում է բացահայտ աջակցություն ցուցաբերել նախկիններին, այս անգամ Քոչարյանին, բայց դատական համակարգում վերջապես պետք է կարգ ու կանոն լինի։ Դատական համակարգի բեսպրեդելին պետք է վերջ դրվի։ Իշխանությունները պետք է հասկանան, որ ժողովուրդն այդ պողպատե մանդատը տվել է իրեն հեղափոխությունը ավարտին հասցնելու համար, ու դա պետք է սկսել դատարաններից։ Այս դատական համակարգով հնարավոր չէ որևէ հեղափոխություն ավարտին հասցնել։ Դատական համակարգը դեռևս բացահայտ աջակցում է նախկիններին եւ դրան պետք է վերջ դրվի։ Չպետք է թույլ տալ, որ Քոչարյանը ամեն գնով ազատվի պատասխանատվությունից, ասաց Ալլահովանիսյանը։ Այն որ падգամավորական անձեռնմխելիությունը Ռոբերտ Քոչարյանին չի ազատում քրեական հետապնդումից, 3 մեսեջ զրույցում ասել էր նաեւ փաստաբան Սեդա Սաֆարյանը։ Նրա խոսքով արարքը կատարվել է մինչև Քոչարյանի падգամավոր դառնալը եւ դատաքննությունը պետք է շարունակվի։ Քաղաքականությունից եւ Facebook-ից հեռանալը չի ազատում քրեական պատասխանատվությունից, ինչ քրգործով են անցնում Մինասյանի Անտինիկոլ շարժման անդամները։ Ինչպես արդեն գրել էին ընտրություններում գործող իշխանության վերընտրվելուց հետո Սերժ Սարգսյանի Հայաստանում մի քանի միլիարդ դրամի հարկեր թաքցնելու եւ փողերի լվացման համար հետախուզվող Փեսայի Միքայել Մինասյանի գլխավորած Անտինիկոլ շարժման անդամները, ովքեր անցնում էին մի շարք քրեական գործերով, Facebook-ից հրաժեշտի խոսքերով հեռանում են։ Civic.am-ին ՀՀԿԿ-ից հայտնեցին, որ նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի խորհրդական Անտինիկոլ շարժման անդամ Նարեկ Մալյանը 3 քրեական գործերով մեղադրյալ է, որոնցով ԿԿ-ում ընդնանում է նախաքննություն։ Առաջինը քրեական օրենսգրքի 226-րդ հոդվացի պրիմ 2-ի առաջին մասով ազգային, ռասայական կամ կրոնական թշնամանք հարուցելը հրապարակայնորեն կամ լրատվության միջոցներ օգտագործելով, երբ բաց հասարակությունների հիմնադրամի գրասենյակի առաջ տեղի ունեցած ակցիայի ժամանակ Մալյանը գետնին ներկել լցրել, երկրորդը Facebook սոցիալական կայքով Չաուշեսկոների գնդակահարությունը կամ մահ դավաճաններին հրապարակման համար կրկին նույն հոդվածով է մեղադրվում, եւ երրորդը անցած տարվա նոյեմբերի 20-ին Նարեկ Մալյանը երկու մեքենաներով փակել է Սարյան փողոցը որպես օրենքով սահմանված կարգի խախտումամբ հավաքի կազմակերպիչ մեղադրվում է ԿՕ 225-րդ հոդվացի պրիմ առաջին հոդվացի առաջին մասով, այն է օրենքով սահմանված կարգի խախտումամբ հավաքը դիտավորությամբ կազմակերպել է եւ անցկացնել է պատժվում են տուգանքով նվազագույն աշխատավարձի 200 ապատիկից 300 ապատիկի չափով կամ կալանքով առավելագույնը 2 ամիս ժամկետով։ Մյուս Անտինիկոլ շարժման անդամ Նարեկ Սամսոնյանին ՀԿՑ-ն փետրվարի 15-ին մեղադրանք էր առաջադրել ԿՕ-ի 333-րդ հոդվացի առաջին մասով սուտ մատնություն կատարելու համար։ Նա որպես վկա կատարել է սուտ մատնություն, թե իբր Նիկոլ Փաշինյանը Երևանում գործող ռեստորաններից մեկից գնել է սև ձկնկիր 1 կիլոգրամը $3000 արժողությամբ։
որից հետո 2019 թվականի դեկտեմբերին վարչապետի անվտանգության աշխատակիցներն այցելել են հիշյալ ռեստորան և ցանկացել են ձեռք բերել ևս 1 կիլոգրամ սև ձկնկիթ, գումարը բանկային փոխանցման եղանակով վճարելու պայմանով, սակայն ռեստորանի տնօրենությունն անվտանգության աշխատակիցներին տեղեկացրել է, որ այդ դեպքում սև ձկնկիթի 1 կիլոգրամը կարժենա $5,000։ Ըստ Նարեկ Սամսոնյանի, այդ մասին տեղեկանալուց հետո վարչապետը որոշել է պետական եկամուտների կոմիտեի միջոցով պատժել հիշյալ ռեստորանին։ Գործը նախագահությամբ դատավոր Արտուշ Գաբրիելյանի գտնվում է դատարանում, հուլիսի 14-ին նշանակված է դատական նիստը։ Իսկ անտինիկոլ շարժման հաջորդ անդամ Արթուր Դանիելյանը մեղադրվում է 258-րդ հոդվածի երկրորդ մասով նախատեսված արարք կատարելու մեջ, այսինքն բռնության գործադրմամբ խուլիգանությունը։ Հիշեցնենք, որ ազգային ժողովի փոխխոսնակ Ալեն Սիմոնյանի և Արթուր Դանիելյանի միջև միջադեպ էր տեղի ունեցել։ Ապրիլի 29-ին Արամի փողոցի մերձակայքում Ալեն Սիմոնյանը հայտարարել էր, որ ընկերոջ հետ զբոսնելիս էր եղել, տեսել էր Արթուր Դանիելյանին և բարևել է, ինչին ի պատասխան Դանիելյանը հայհոյել էր, որից հետո ինքը գլխով մեկ անգամ հարվածել է Դանիելյանի քթին։ Իդեպ 3 ժամը 15:00-ին այս գործով նշանակված էր դատական նիստ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանում, նախագահությամբ դատավոր Արմինե Մելիքսեթյանի։ Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, ցավոք սրտի, նոր տիպի կորոնավիրուսի համավարակը աշխարհում դեռևս հաղթահարված չէ և ընդհակառակը մենք տեսնում ենք համավարակի նոր դրսևորումներ, նոր բռնկումներ, ընդհուպ մահվան դեպքերի, աճերի շատ մտահոգող ցուցանիշներ տարբեր երկրներում։ Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետությունում վերջին ամիսներին համավարակի հետ կապված իրավիճակը կառավարելի է։ Մենք ունենք օրական դեպքերի բավականին ցածր ցուցանիշ, բայց ցածր ցուցանիշ մեր ունեցած և ընդհանրապես նախկին բարձր ցուցանիշների ֆոնին, որովհետև եթե այլ տրամաբանությամբ նայենք, օրը 70, 60, 100, 120 դեպքը, դա արդեն բավականին մեծ թվեր են, և ճիշտ է, նախորդ շրջանում մենք ունեցել ենք օրեր, երբ որ կորոնավիրուսից մահվան դեպք չենք ունեցել, երկար ժամանակ այդպիսի իրավիճակ չկար, այսինքն դա ինքնին ուրախալի փաստ է, բայց ես ուզում եմ ասել, որ մենք հիմա պետք է մեր առաջիկա անելիքների վրա կենտրոնանանք, թե ինչ պիտի անենք, որպեսզի չվերադառնանք 2020 թվականի հուլիսի, 2020 թվականի դեկտեմբերի, 21 թվականի հունվարի ցուցանիշներին և կարողանանք հաղթահարել համավարակը։ Իհարկե մենք նախկինում խոսել ենք և որոշակի գործողություններ ենք արել պատվաստման ծավալները մեծացնելու ուղղությամբ, իսկ սկզբանե մեր մտահոգությունը մեզ անհրաժեշտ չափի պատվաստանյութեր ձեռք բերելն էր, բայց ընթացքում մեր օրակարգը կարծես փոխվեց և մենք հիմա խնդիր ունենք, որպեսզի պատվաստումները պատշաճ ծավալներով իրականացվեն, այսինքն լինի պատվաստվելուն միտված հանրային տրամադրություն, ինչը պետք է խոստովանել, համեն դեպս գործնական մակարդակում արտահայտված չի, այս պայդրությամբ մենք ունենք մոտավորապես 80,000 պատվաստված քաղաքացի, ինչը շատ փոքր ցուցանիշ է, և մենք նաև այս խնդիրը պիտի կարողանանք լուծել և այս ցուցանիշները պատշաճ մակարդակի բերելու համար պետք է լայն աշխատանք արվի առաջին հերթին հանրային հաղորդակցության ոլորտում։ Ես գոհունակությամբ ուզում եմ նշել, որ այս ընթացքը 80,000 պատվաստումները ցույց տվեցին, որ ի սկզբանե տարածվող վախի մթնոլորտի սնանկությունը, որովհետև փարկացում ենք պատվաստման այդպիսի որևէ բարդացման դեպք չունեցանք, որը խնդրահարույց լինել այդ առումով, չնայած պետք է ասել, որ կարող էր նաև լինել, ինչը որևէ ձևով չէր փոխելու մեր վերաբերմունքը ընդհանուր պրոցեսի նկատմամբ, որովհետև կա ի վերջո վիճակագրություն, ի վերջո կա հավանականություն, ի վերջո եկեք արձանագրենք, որ նույնիսկ ամենապարզ համարվող բժշկական միջամտությունը որոշակի տոկոսներով
կարող է բերել բարդացումների, ընդհուպ մահվան ելքով բարդացումների, բայց դա չի նշանակում, թե ընդհանրապես բժշկական սպասարկումը պետք է մենք դադարեցնենք։